Օգոստոսի 5-ին ժամը 12:52-ին Դիլիջան բժշկական կենտրոնից ոստիկանության Տավուշի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում է ստացվել, որ կրծքավանդակի ծակած վերքով անգիտակից վիճակում անհայտ անձի կողմից քաղաքացի է բուժօգնության տեղափոխվել։ Հիվանդանոց օպերատիվ քննչական խումբ է մեկնել։ Պարզվել է, որ մարմնական վնասվածք ստացած անձը Դիլիջան քաղաքի բնակիչ 51-ամյա Արթուր Ուլիխանյանն է, որը հիվանդանոցում գիտակցության չգալով մահացել է։ Պարզվել է նաև, որ նրան իր Մերսեդեսով հիվանդանոցը տեղափոխել Դիլիջանի բնակիչ 41-ամյա Արսեն Սն։ Ոստիկանության Տավուշի մարզային վարչության և Դիլիջանի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզվել է դեպքը տեղի ունեցել մարզադպրոցի հարակից տարածքում, որտեղ տաղավարի սեղանին հայտնաբերվել են օղիով լցված բաժակներ, առնանման հետքեր, իսկ գետնին դանակ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ ժամը 12:50-ին Արսեն Սն. Կալինինի փողոցում հայտնաբերվել հանցագործությունը կատարած լինելու կասկածանքով ձերբակալվել և ներկայացվել է Դիլիջանի քնչական բաժին։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում նա ձերբակալվել և տեղափոխվել է Դիլիջանի բաժնի ձերբակալվածների պահման վայր։ Օգոստոսի 6-ին իրացնելով ոստիկանության Դիլիջանի բաժնում ստացված օպերատիվ տեղեկությունները, ներքին գործերի նախարարության ոստիկանության, քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Տավուշի մարզային վարչության ու ենթակա ստորաբաժանումների, Քանաքեր Զեյթունի բաժնի, Տավուշի մարզային քնչական վարչության և Դիլիջանի քնչական բաժնի ծառայողների համատեղ միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ վերոհիշյալ տաղավարում մի խումբ անձանց միջև տեղի ունեցած միջաբանության ժամանակ Երևանի բնակիչ 38-ամյա Վահագ Հ. դանակով հարվածել է դիլիջանցի 46-ամյա Հարություն Ղ.-ին, ինչից հետո վերջինս նույն դանակով հարվածել է Արթուր Ուլիխանյանին և Վահագ Ս.-ին։ Արթուր Ուլիխանյանին պատճառված վնասվածքը կյանքի հետ անհամատեղելի էր։ Օգոստոսի 5-ին ժամը 19:12-ին ոստիկանության Տավուշի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում է ստացվել Էրեբունի բժշկական կենտրոնից շտապօգնության խումբը կրծքավանդակի ծակած կտրած վերքով բուժօգնության էր տեղափոխել Դիլիջանի բնակիչ Հարություն Ղ.-ին, ով վնասվածքը ստացել էր նույն միջադեպի ընթացքում։ Օպերատիվ հետախուզական հետագա միջոցառումների շնորհիվ օգոստոսի 6-ին գիշերվա ժամը 1-ին Երևան քաղաքի իր բնակության վայրում հայտնաբերվել, ձերբակալվել և Դիլիջանի բաժինը տեղափոխվել Վահագ Հ.-ն։ Բաժնում նա հայտնել է, որ միջադեպի ընթացքում վնասվածքներ է ստացել։ Բաժին հրավիրված շտապօգնության խումբը զննությամբ նրա մարմնի տարբեր մասերում քերծված, ծակած, կտրած վերքեր է հայտնաբերել։ Կազմված բոլոր փաստաթղթերն ուղարկվել են Դիլիջանի քնչական բաժին, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։